Սիրելիներս վերադարձանք տուն, հովուլիս վերցրեցի եկա, Սոնաս տորթիկ էր ուզել, շատ է հավանես տորթիկները, երթով փորձում է, Սոն ջան մի հատ ափսե բերես հանենք, այս անգամ էլ լիմոնի տորտն ենք վերցրել, ընդեղից բեր ափսե, ու պատարակախ, այսպես, տեսնենք դուրը կգա լիմոնինը, հետո կիվին էլ կբերեմ, սա էլ լիմոնինն է, ինքնքան փափուկ թարմ լավն է, Անձրև էր, ձյուն էր, մենակ գնացի, հովուլիս վերցրեցի եկա, այսպես, Սոնան էլ ուզեց իրան տորթիկ բերեմ, բայց մենք այսօր որոշել ենք, տեսնենք հասցնենք, կիսվենք ձեր հետ, տնական պեչենիներ ենք ուզում տակ-տակ պատրաստենք ու ուտենք, այսպես, սա էլ թող գա երեխեն ուտի, տեսնի դուրը կգա, ես էլ այսպես, հովուլն էլ տուն այգ է, չէ հով, լավ ես դու, անջատեմ, Սոնա ջան դու վայելի, մենք ես էլ անցնում եմ իմ գործերին, հացիկ ստամապերին, քիչ առաջ ենք եկել, այսպես, լավ, այսքանը, բանը, չգիտեմ ինչա, սեֆիրը ինչա, այս երեխեքի, դե հիմնականում քաղցր ենք վերցրել, երեխեքը քաղցր էին ուզես Սոնան, սենց վավլի, դարոյնքի վավլիներն է շատ համով է, սենց շոկոլադը պեչենիներ, մի քանի հատ կիվի, մեր մոտ աշտարակում ոչ մի նորմալ միրգ չկա, որ ուզում ես մտի, կիվիները հելը շարիկը, ուղակի նավսյակի էշտ նույնիսկ ուզում էի հետ դնել, սնից հովուլի սիրակ, այսքանը, քաղցր երեխաների, վարի երեկո սիրելիներս ինչպես եք, հուսով եմ, որ բոլորդ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք, մեզ մոտ երեկո է արդեն, երեկո ուշ ժամ է արդեն, համարյա ժամը 5:30-6 կողմերն է, ինչպես պատուանից տեսնում եք, ձյուն է գալիս, բայց ձյան հետ մեկտեղ գալիս է անձրևախառը ձյունը, գնացել է հովուլիս հետևից, նոր սկսեց ուժեղանալ, գալ, այսպես գնացի հովուլիս վերցրեցի, եկանք տուն, երեխաներին փոխվեցին, նստել են ընդեղ իրանք իրանց համար մի քիչ զբաղվեն, Սոնաս տորթիկ էր ուզել այն անգամվա գնացս փռից որ վերցել էի ելակով կարմիր տորթիկը, ուզեց փորձել դրա լիմոնովն եմ բերել այս անգամ, հաջորդ անգամ կբերեմ կիվիովը, ինքն է քանի որ ուտում մենակ, մենք չկերանք, համով էր, բայց իրա դուրը ավելի շատ եկավ, այսպես իրան գնում եմ, որը որ ուզում է, երբ որ ուզում է, մի հատով, թարմը, ամեն օր դուրս ենք գալիս, ամեն օր անցնում ենք փռի կողքով, երբ ուզում վերցնում ենք, ես դրա համար աշխատում եմ, շատ մեծ գնումներ չանեմ, ես սիրում եմ անեմ, սենց առօրյա գնումներ, որպեսզի իմ ուզած այդ օրվա գնումը կատարեմ, համ էլ վերցնեմ ուտելիքները թարմը ու ինչ որ կլինի, քանի որ խանութները մեզ շատ մոտ են, հեռու չենք, խնդիր չկա դուրս գալներ զգալու, այսպես, եթե մեծ գնումներ, էլի եմ ասել, կարող ամուսինս անի գա միանգամից, կամ միասին գնանք անենք գանք, նայած երբ ոնց է ստացվում, տարբեր ձևի ստացվում է, մեզ մոտ արդեն դե որ ասեցի երեկոյա, ես արդեն ընթրիք կպատրաստեմ, ընթրիքին որոշել եմ պատրաստեմ այնպիսի բան, որ բոլորս ուտենք, կարտոֆիլով պյուրե եմ պատրաստելու, որ հովուլն էլ գոնե ուտի և հավի կրծքամսով կոտլետներ, հավի կրծքամիսը ես չեմ աղում, կտրատում եմ հավի կրծքամիսը, իրեն համեմում եմ, նույնիսկ մեջը կարտոֆիլ եմ ծորկում, ու այսպես համեմունքներով, տեղատեղին ամեն ինչով, բայց միսը կտորներ, մանր կտորների բաժանած, այդպիսի կատլետներ եմ պատրաստում, դե պյուրեի հետ շատ, որ ասում է համով է,
լինում։ Առաջի անգամ չէ, որ անում եմ, լինում է, որ թավայով եմ անում, լինում է ջեռոցում եմ դնում անում, վառարանում, դուխովկայում, այսպես, ես ուզում եմ հիմա անցնեմ իմ երեկոյան անելիքներին, ընթրիքից հետո կպատրաստեմ մեր մանկության սովորական բոլորի շատ սիրելի ու վաղուց չեմ պատրաստել, ես ինքս ինձ ասում եմ, խի ես չեմ պատրաստում, վաղուց չեմ պատրաստել, պեսոկով պեչենիները, շատերդ գիտեք, շատերդ կհիշեք ու շատերս սիրում ենք հասարակ սովորական, բայց համով, որը որ մեզ տանում է մեր մանկությունը, հիշեցնում է մեր մանկության համը։ Դե ինչ, թող ես մեր սիրուն ձյունը գա, տեսնենք կդնի, թե ուղակի կհալչի, եղանակը տաք է, դժվար թե ինքը դնի։ Ես անցնեմ իմ անելիքներին, երեխաներս թող իրենց համար խաղան, հանգստանան, իրենց մուլտֆիլմը վայելեն, իրենց համար լավ զգան, արդեն ընթրիքը կանենք ու հետո նոր կպատրաստեմ պեչենիները։ Տեսնեմ, կարող է իրանք էլ ուզենան միանան ինձ, բայց եթե անեմ մենակով, արագ կանեմ, կտեղավորեմ ջեռոցը, թող պատրաստ լինի, իրենց համար իրիկունը թեյ կխմեն։ Ես էլ իմ մի սուրճ մի բան կխմեմ, չգիտեմ։ Այսպես։ Դե ինչ, անջատեմ, կհանդիպենք։ Սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար, սիրելիներս, գրանցվեք, մի մոռացեք, շատ լավ դիտումներ ունեմ, շատ լավ նայում եք, խնդրում եմ լայքը դրեք, դա ձեզանից ոչինչ չի գնում, էլի եմ ասել տարածվում է ուղղակի ալիքը եւ բաժանորդագրվեք, շատ քիչ է մնացել, որ հասնեմ իմ 1000 բաժանորդին, ովքեր որ չեն դժվարանում, թող տարածեն, իրենց ընկերներին ասեն, իրենք միանան պարտադիր, որ հավաքեմ իմ 1000 բաժանորդը։ Սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիցը ձեր ջերմ ու լավ խոսքերի համար։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում ու պաչիկներ ենք ուղարկում։ Պակա, առայժմ։ Քանի գնում է ուժեղանում է ձյունը, նայեք ինչ ուժեղացավ, համ անձրևը, համ ձյունը, ինքը հալվում է, երևի անձրևա դառնում, այսպես։ Ես էլ այստեղ արդեն բանը անձրևություն է գալիս, փռից վերցրել էի թարմը տաք լավաշներ, կտրտեցի, ես թողեցի մի քիչ հովանա, որ հետո սիրում ես արևս, գիտեմ, եղնամ քեզ, որ չխոնավանա, այսպես արդեն սառել է, տեղավորեմ տոպրակի մեջ չչորանա եւ անցնեմ իմ հաջորդ անելիքներին, ուզեցի ուղղակի ցույց տալ, թե ինչ ուժեղ է գալիս արդեն ձյունը։ Գոնե տաք լինի, չսառացնի, հա, ոչինչ որ գալիս է էլի։ Սենց կմիանամ, կարտոֆիլ բերեցի, արագ մաքրեմ, արագ մաքրեմ, ձեռնոցներով եմ անում, քանի որ շատ շուտ է սևացնում ես բանջարեղեն բանը եղունգները, որ հետո ինքը կեղտոտի տպավորություն է թողում, դրա համար չեմ ուզում առանց ձեռնոց անեմ։ Հələ գրեք տեսնեմ, ովքեր ինչ եք պատրաստել, ինչ եք սարքել այսօր, ընթրիք, ինչ ես վլոգը մոնտաժ անելը, ուրիշ վլոգ ունեմ մոնտաժ արած, շատ կարճ է, բայց կտեղավորեմ ալիքում, կդիտեք։ Երեխեք ջան, այդ երաժշտությունները իջացրեք, էլի, վիդեո եմ անում։ Ապրի իմ տղեն։ Մամայի վիդեոն, որ հանկարծ YouTube-ը բան չանի, չարգելի։ Մեծ էլ ցեխոտ կարտոֆիլ է, դե պատկերացեք։ Այս ամբողջ ցեխը լցվելու էր
որ ձեռքերի արանքը ճախսերի մեջ կամ եղունգների ու հետո այտենց մնում է տպավորություն է լինում, որ կեղտոտ է ձեռքերը եղունգները տակը, ինչի այտենց լինի, եթե կարանք կոկիկ, ակուրատնի, թողենք մեր ձեռքերը մնա։ Այսպես, եկեք ուզում եք անջատեմ, առանց ձեզ մաքրեմ, որ ավելի արագ լինի, մաքրեմ լվանամ, տեղավորեմ կացայի մեջ, թող ինքը եփվի, ես կբերեմ, կպատրաստեմ հավի կրծքամիսը, որ բան անեմ, կատետի ֆարշ, այսպես ասած, սարքեմ, դե պյուրեն սովորական կարտոֆիլի պյուրե է, հավի կրծքամիսն էլ չգիտեմ, կնկարեմ, եթե չնկարեմ էլ վերջում երկուսը պատրաստ վիճակում արդեն ցույց կտամ, շատ հեշտ է, համեմում եք ոնց որ ցանկացած սովորական կոտլետ, ուղղակի կարող եք մեջ ավելացնել մի հատ երկու հատ կարտոֆիլ, նայած ձեր մսի չափին ու տապակեք, կարող եք դնել նաև ջեռոցը, ոնց որ ասեցի ամենասկզբից, առանց ձետ, առանց ինչ-որ բանի, ինքը սովորական տապակվում է, լինում է շատ համով, շատ ձենց հյութեղ, սոչնին է, չի չորանում է, չի չորանում, չվախենակ կարող եք հանգիստ փորձել, քանի որ ես փորձել եմ, գիտեմ, այսպես, սիրուններս, անջատեմ, իմ մոտ դադարը երկար կլինի, բայց ձեր մոտ Սենց մի հատ կադեր կանցնի ու վսյո, նորից ես կգամ, կեք անջատեմ, կմյանամ։ Հով, վարևի։ Վարև ձեզ։ Ինչ պետք է բասիս։ Բազեսի հետերեմ ոնց հետ։ Ոնց եք սիրելիներ ջան, հովուլ եկել է, որ ինձ երևի թե իբր օգնի, բայց խանգարի, հա հովուլ։ Նոր մի հատ տնենց փչեց, որ ստեղ մի Տալ ալուր էի լցրել, ամբողջ այստեղ սիրուն, եթե երև այլ ինչ-որ բան, դա փոշի չի, դա ալուրն է, արդեն որտև ես պատրաստ է դրել էի, ինքը որոշեց, որ պետք է փչի։ Եկեք մեր բաղադրիչները ցույց տամ ու արագ-արագ պատրաստ եմ, քանի որ ես մոռացել էի, որ ես համեմ չունեմ թարմը, բայց սառցախցիկում ունեմ, նայեք, հատիկ, իմ սառցախցիկի ոչ մի բանի, ես այնպես եմ սառացնում, որ սառուց չի լինում, հատիկ, այսպես, սառցախցիկից վերցրեցի համեմ, մեզ անհրաժեշտ է համեմ, հավի կրծքամիս, այսպես, համերա 1 կիլոգրամի չափ, երևի ավել, հավի կրծքամիս ունենք, այսպես, հեսա ցույց եմ տալի տղես, սա պետք է մանր կտրտեմ, այստեղ մի փոքրիկ ծիտրոն եմ վերցրել, շատ քիչ եմ, այլուր, մաղաց, մի կթալ այլուր, այստեղ վերցրել եմ կարտոֆիլ, 1.5 հատ, ձու և 2 հատ փոքրիկ սոխ, այս ամեն ինչը պետք է, այո, մի հատ է սոխ, և մեզ անհրաժեշտ է, եթե երևում է, աղ, սև պղպեղ և կարմիր պղպեղ, անցնենք գործի, հա, ով ջան, նկարվում այդ կամպոտը, ալյուր ես արև բրենդերիվ, եկեք քանի ես իմ ձեռքերը չորը, այսենց, Չես անում է, ահա, մանրեցի, ինչ տենաս արևս, եսա, հայ, կանաչին ես տղես, հա, արևս, Արուր գիտեմ, դու ես լծի, բարև ձեզ, ոնց եք, բարև իմ աղջիկ, արդեն անցել ենք պատրաստման ընթացքին, Ես երևում հավի կրծքամիսը, Ես եմ երևում Պետում եմ թիմաշի Ատար ես տետետ ես Ես դու էլ ես եկել Ովրը ոնց կարար չկար, լվացած մաքրած ուղղակի պետք է կտրտեմ, կրծար Սոնջան դասերդ, Հա վերջացեցի, շուտ վերջացեցի այսօր, շատ չէր
Ես աննետա չանդարո։ Մեծանամ նոր էթան։ Մեծանաս նոր գնաս նկարչական, հա, արևս, ուզում ես դու է նկարես։ Նետարեմ դարում։ Կարես կաս, հա։ Սոնայի հետ կգնաս, չէ՞։ Այո։ Հələ պատմի տեսնենք ինչ կար չկար պարտեզում հոր ջան։ Աղը։ Լավ էր։ Հա։ Ինչ ես արել։ Հետո եմ դախացել։ Եկու ես խաղացել։ Հա։ Ո՞ր եկես խաղացել։ Դե տաշոտի հետ։ Հա։ Հա։ Մոլոդեць իմ տղան շատ ապրես։ Սունի հետ։ Արևս։ Ինչ ես անում մամա։ Մանր, կտրտում եմ իմ տղա։ Հա։ Հա։ Բաբուլ, ես ինչ եմ իսիկա։ Ասա հավի կրծքամիս։ Տետամիս։ Օպրես դու։ Սոն ջան, քո սիրած կոտլետներն են պատրաստում, տեսնենք հովուլն էլ կուտի, հովուլը եթե չկերավ, պյուրե կա ու կա կարտոֆիլը։ Ծենոդոս։ Տախտակից են արևս։ Հովուլը, կարտոֆիլ, երբ առաջարկես կուտի, հատկապես ժարի։ Տնալի տուտ։ Դի հոգով Չէ, դի է փաշ չի, դիր որ պետքա կոտրը մեջ։ Չէ, արևս։ Մի արա։ Դերը սաղ թուրերա։ Լվացել էի, որովհետև ձում։ Ձերքը ծրպի։ Անտար չի ձուպի։ Այդ համ չի Շատ դարի։ համով է ստացվելու, հենց համով հավիտեց կամսով։ Պատը միտի սիրում հետի։ Այդ շատ եմ սիրում։ Դու կուտես հով։ Այո։ Տեսնենք ուտելու ես, ճիշտ ես Հետի ասում։ չեմ ուտելու։ Խի, Բայց դե ախր դու չես ուտում։ Արունա այդի։ արուն չկա բարսի, բոլուս։ Էդի արուն տես հավի միցի արունա։ Չէ, կարմիր եմ հոգի։ Տարամեն է։ Դու գիտես, միսը շատ առողջարար բան է, պիտի անպայման ուտես։ Էդի շատ առողջարար ու Աուս ուտելու եմ ես։ պիտի ուտես անպայման, չուտել չկա։ Այս անգամ չեմ ուզում ճիշտն ասած բանը դնել։ Ուզում եմ թավայի մեջ անել։ Հա, երկու ձևն է դեպքում։ Անես վերեն, հա։ Հա, դա անել ենք, բայց մոս սպաս։ Սպասի տղաս։ Սավերա փոշոտա։ Փոշոտ չի։ Այլուրը։ Հարուրա։ Սավերա։ Չփչեիր դրա համար այլուրը։ Համ դրա վրա արեցիր, համ քո աչուկների մեջ արեցիր։ ուլիկ չի։ Արա ուլիքի իշա։ Եղավ, չէ, աշկերի տեղը։ Այդ ուլիքնա։ Դե հələ մեր հետևորդներին հարցրա ոնց եք, Ոնց ինչ է ինչ է տանում։ ասեք ուջուրի կուկուները լավ են։ Կոճոտոտը։ Դարեսկում նայ կամերային։ Այդ այսպես մանր։ Էս ինչ է տետետու։ Կտրտել եմ տղաս։ Բայ, իրենց մանր, անենք։ Դե հետ նստի։ Եկեք ուզում եք անդակը։ Վերուվա։ Ի՞նչն է երևում։ Էս։ Հա, բա պետք է եկա։ Հա։ Անջատում կտրատեմ հետո նոր բան անեմ։ Սոնա ջան, պաուզա հələ սեղմի բալիս։ Բադակուսոն։ Всё, տեքնա։ Դե արի նստի։ Մենք Հովուլը ուզեց միացնել, իջավ միացնելու։ դե նստի։ Խփեցիր գլուխդ։ Ցավոք։ Ոչինչ, բաչկան է։ Ոչինչ։ Նորմալ, ոչինչ։ Դրա զգուշ շարժվի։ Ձախորդիկ ջան։ Ինձ է շարժվում։ Զախորտ փանստը։ Ինչները Դե կամ։ ընտե։ Էսներու Հələ է։ դնայ մաման ոնց է անում։ Դե ասեցիր միացնես, որ խոսաս։ Դե հələ պատմի, ինչ պատմի։ Պատմի։ Բանկ պատմի, լասա։ Լասա, ինչ ես արել պարտեզում։ Արի դե։ Հավի կրծքամիսը կտրեցի, վերջացրեցի։ Հեսա սենց ստացվեց, նայք ինչքան շատ ստացվեց ու շատ մանր է ինքը, դե պարզա բնականաբար կպած է իրար, բայց հեսա սաղ ամբողջը խառնելու եմ իրար։ Ինքը շատ մեծ զանգված է ստացվում։ Ու շատ հանել ուտեստ է ստացվում, կարտոֆիլն արդեն եփվել է,
Հեսա ես արագ ուզում եմ պատրաստեմ, որ կոտլետներն էլ արդեն անեմ, էլի։ Եկեք սենց անեմ ձորքը, կարտոֆիլը։ Եկեք ես հատ էլ վերցրեք կարտոֆիլը։ Միշտը որ ասեմ ուզեցի բլենդերով անցկացնեմ, բայց հետո ասեցի, որ չէ, դուրս կդառնա, այդպես լավ չի լինի։ Սենց ավելի լավ է։ Քերիչով ավելի լավ է, պետք չի փոխել, ես միշտ քերիչով եմ արել, այդպես էլ կանեմ։ Կարող ենք ամենաշատը մենակ սոխը, եթե ուզում եք չեք սիրում, բլենդերով անցկացնեք և վերջ, թե չէ մնացած բոլորը կտրտեք, շատ սովորական, մանր, ուղղակի կտրտեք։ Երևի թե սոխն էլ կձորկականեմ, որովհետև էլ չհանեմ բլենդերը դրա համար, այսպես նայեք, փոքր խոշորով անցկացեցի, բայց ոչ մի խնդիր չկա, 1.5 կարտոֆիլ այստեղ եփվում է, չվախենաք հանկարծ չի եփվում է, կոտլետները պատրաստեք շատ թույլ կրակի վրա, եկեք սա մի անգամից այսենց տեղափոխենք անանի մեջ, հիմա անենք սոխը, հիմա կանենք սոխը, նույնիսկ կարող ենք սոխը, քանի որ եթե դուրս է տալիս, եկեք սոխը հենց մի անգամ ամանի մեջ անենք, ես կվերցնեմ ես կտալիկը, ու կանցկացնեմ մանր քերիչով, այս մանրով կանցկացնեմ, տեսնեմ եթե լավ բանարից կարող եմ նույնիսկ մի հատ անեմ, շատ ժամանակ ձորկա անելուց գիտեք, կեղևները վրայից շատը դուրս է մնում, դրա համար, այսինչ հեյնում է, սրանք էլ չեմ օգտագործելու, դրա համար չեք, անեմ երկուսը, երկուսն անենք, որ համեղ լինի, սոխը մսի հետ շատ համով է, շատ չի լինում, դրա ես մի քանի կեղևը ուղղակի էստես դուրս է գալիս ձորկա անելուց, վերջ, երկրորդն էլ անենք, խոշորով անենք, վերջի մեծ, խոշոր կտորները հեռացնում ենք, աչքերս մռմռացրեց, կծուեր, եսա կլացեմ, անցացրեց սոխը ինձի, ես խոշոր կեղևները հանում են, կարևորը հյութեղ մասը լցվում է մեջը, մեծ մասը լցվում է մեջը, այսինչ, ձեռնոցներով եմ խանգարում սեղումը, բայց ոչինչ, տեսնեմ կարող եմ ես մի քանիսն եմ այսպես հյութը հանել, թողնել, վերջ էլ չարժե, որովհետև շատ խոշոր մասեր կգնա, այլ չեմ ուզում, որ գնա, մեզ երևի թե սա էր պետք չի, չէ, պետք չի, սա էր այսպես, ձուն կոտրենք, ձուներ լցնենք մեջը, ոյ, կեղև ընկա, բայց ոչինչ, նախապես ձուն լվացրել էի, այլ այսպես,
Հիմա կխառնեմ մնացած բաղադրիչները։ Սա ես պետք չի, այսպես հեռացնենք այստեղից։ Սա էլ պետք չի։ Մեզ անհրաժեշտ է հավի կրծքամիսը նաև։ Այլուրը։ Աչքա չափով եմ անելու պղպեղները, աղոն դե վերջում կնայմ հանը։ Սեր պղպեղ։ Կարմիր։ Երևում է, չէ՞, սիրելիներիս։ Ու աղը։ Ես մի փոքր սոխից լացեցի, մռմռացեց աչքերս։ Սա հելքա։ Խառնենք ես մեր ստացված զանգվածը։ Հիմա ձեզ ցույց կտամ։ Չի երևում մեջը, բայց ես ցույց կտամ ինչ։ Ծախով ելի հավեսին բան է ստացվում։ Ու սա դառնում է կոտլետներ։ Ձուն ու ալյուրը հատուկ լցնում եմ, որպես չքանդվի, չփշրվի։ Սոխից էր։ Նայեք, ինչ լավն է։ Քանի որ ձեռքերս մաքուր չի, չեմ կարող շրջել թասիկի մեջ ցույց տալ, որ լրիվ ինքը իր տեսքը երևար, ինքը բավականին շատ ստացվեց, շատ նորմալ է, այս չափը, այս քանակը մեր համար կարտոֆիլի հետ, այսպես գեղեցիկ կպատրաստեմ։ Անցնեմ պատրաստելուն սրտիկներս ու կմիանամ։ Հավանաբար արդեն պատրաստի վիճակում բյուրեի հետ ցույց կտամ, եթե հարմար լինի, թավայի մեջ էլ ցույց կտամ իրանք ինչպես են պատրաստում, եթե չէ, վերջում արդեն արդյունքը կտեսնեք կարտոֆիլի հետ միասին։ Անջատեմ կմիանամ։ Ահա սիրելիներս, իմ պյուրեն արդեն պատրաստ է, շատ համեղ, ախորժելի, սիրուն պյուրե ստացվեց։ Հիմա կոտլետներն էլ պատրաստեմ և դնեմ կողքը ու մատուցեմ։ Նայեք ինչ լավն է։ Լույսը մի փոքր իրեն սիրուն դեղին պյուրեներից է, կարտոֆիլը լավն էր այս անգամվա շատ։ Սենց համեղություն եմ պատրաստել, որ վայելեմ ընտանիքիս հետ։ Երեխաներիս սիրելի ուտելիքները, ես շատ մեծ սիրով եմ պատրաստում, ես շատ եմ սիրում խոհանոցը, ինձ մոտ ամեն ինչ շատ լավ է ստացվում, փառք Աստծո։ Բոլորը շատ համեղ են սիրում ուտել, սովորել են տեսակ ուտել, հասարակ բաներ լինում են, ներչի լինում, բայց հիմնականում բոլորը սիրում են, որ ես ինչ-որ իմպրովիզ, ինչ-որ հետաքրքրություն եմ մտցնում ուտեստի մեջ, ու ես ինքս էլ եմ այդպես ու սիրում եմ գեղեցիկ ու համեղ կերակրեմ իմ ընտանիքին, ես դրանից ինձ շատ լավ եմ զգում, հաճույք եմ ես տանում։ Պատրաստեք ձեր ընտանիքների, ձեր երեխաների համար սիրով։ Ամենակարևորը, որ սիրով անում եք, շատ համեղ է լինում։ Ես այդպես եմ միշտ անում իմ ընտանիքի համար։ Իմ երեխաները պետք է իրենց սիրելի ուտեստները ճաշակեն համ տեսքից գեղեցիկ, համ համով գեղեցիկ։ Այսպես, անջատեմ, կոտլետները պատրաստեմ և կշարեմ հավանաբար կողքը ու ձեզ ցույց կտամ։ Կամ էլ առանձին ցույց կտամ, տեսնեմ ոնց կհասցնեմ կնկարեմ։ Անջատեմ ու անցնեմ իմ գործերին, որպեսզի հասցնեմ ընթրիքը չուշանա։ Ահա և վերջ, մնաց մի քանի հատ, որ տապակեմ, լսվում է տապակվելու ձայնը, կոտլետները պատրաստ է, ես չգիտեմ լույսը խիչի փոխանցում, բայց այնքան հյութեղ ու ախորժելի կոտլետները չեք պատկերացնի սիրելիներս, միած տեղ նայեք, ինքը շատ հյութեղ,
շատ յուրահատուկ ստացվում է, մի րոպե sense մի ձեռքով եմ, բայց կիսեմ, նայեք դուք, մեջը եփել է, քանի որ ես եփում եմ շատ թույլ կրակի վրա, նայեք ստեղ սոչնիությունը, սոչնի ուղղակի երկու ձեռքով կտրեի ավելի, որ sense լավ կերևար, եկեք այս sense անեմ, ես կուտեմ սա, մի անհանգստացեք, նայեք այս sense, նայեք հյութեղ, ընտիր, համեղ, սա է իմ կոտլետները, բարյախորժակ, մեզ և բոլոր նրանց, ովքեր որ հաց են ուտում, բոլորիդ շատ սիրում եմ, բոլորիդ բարյախորժակ եմ ցանկանում և լավ օրվա ավարտ, քանի որ երեկոյա ու ժամը ձեր ընթրիկը արեք, վայելեք ձեր երեկոն ձեր սիրելի երեխաների ու ընտանիքների հետ ու լավ օր ունեցեք, սիրելիներս, շնորհակալ եմ շատ բոլորիցդ, հաջողություն կհանդիպենք հաջորդ վլոգում, նայեք, փորձեք, անպայման փորձեք, ինձ հետո կգրեք, անպայման փորձեք, դուք ստեղ մի հատ իրա հյութեղ տեսքը նայեք, իրա համեղ տեսքը արդեն իսկ երևում է, հոտից ինչքան գեղեցիկ պատրաստել եմ, ձեռնոցներս, ձեռքերս շատ մաքուր է, ես արդեն բավական ժամանակը խոհանոցում եմ, վառված չի, շատ գեղեցիկ կարմրել է, բարի ախորժակ բոլորիդ, սիրելիներս, ահա և իմ կատլետը ամբողջությամբ պատրաստ է, նայեք ինչ գեղեցիկ, հյութեղ, ախորժելի կոտլետներ ստացվեցին, հավի կտրտած կրծքամսով, գիտեմ արևս, հեսա կուտես, հոմարնեմ քեզ, այսենց շատ համով, մեր բոլորի սիրելի, կոտլետները ստացվեցին, այսպես, անուշ անենք մենք էլ, իրանք շատ հյութեղ են, շատ այսպես նայեք ինքը երևում է, որ հյութեղ, լավ, ուղղակի հիմա մեկ ձեռքով հարմար չի, որ կտրեմ, բայց արդեն պարզա կտրել եմ, տեսել եք, հասկացաք ինչքան լավ են ստացվում այսպես կոտլետները, անպայման փորձեք, գրեք մեկնաբանություններում, որ փորձել եք, հավանել եք, թե ոչ, իմ մոտ այսքանը ստացվեց, մի 2-3 հատ այդպես արդեն փորձել ենք, շատ համեղ ա եղել, չդիմացանք և փորձեցինք, այսքանը ստացվեց սա բավականը կարտոֆիլի հետ, որ վայել ենք, դե ինչ, հաջողություն բոլորիդ կհանդիպենք, անպայման կգրեք մեկնաբանությունները ձեր, հաջողություն